Բարև ձեզ, AMG News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Օրվա իրադարձությունները եւ դեպքերը ամբողջությամբ եւ անկեղծորեն մեր հավատարիմ հեռուստադիտողների համար ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Խոշորագույն արշավ միգրանտների դեմ 17 իրավապահ մարմիններ 1 տարի տևած հետաքննություն են ավարտել։ Սարսափի գիշեր Garden Grove-ում падգամավորի եղբորը կալանավորել են։ Հայաստանի կառավարությունը աջակցելու է մարտի 1-ի զոհերի ընտանիքներին։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Նախագահ Դոնալդ Թրամփն այցելել է Տեքսաս և Օհայո, որտեղ օրեր առաջ զանգվածային հրաձգությունների զոհեր դարձել 31 մարդ։ Էլ Պասո և Դեյթոն քաղաքներում Թրամփը հանդիպել է հրաձգությունների վիրավորների և առաջին բուժօգնություն ցուցաբերողների հետ։ Չնայած Թրամփն հայտարարել է, որ հրաշալի ընդունելության է արժանացել բուժանձնակազմի կողմից, երկու քաղաքներում էլ նրա այցի արդիվ ցույցեր են կազմակերպել։ Ցուցարարները պահանջել են արգելել ինքնաձիգների ազատ վաճառքը։ Հիշեցնենք, որ Էլ Պասո երաձգությունը կատարվել է ատելության հողի վրա։ Կասկածյալի թիրախում են եղել մեքսիկացիները։ Դեյթինի հրաձգի արարքի դրդապատճառները հայտնի չեն։ Սպիտակ տան վարչակազմը և Պենտագոնը հայտարարել են, որ չինական դեղահաբերը կարող են սպառնալիք հանդիսանալ ամերիկյան զինծառայողների համար։ Նշվում է, որ Չինաստանը դեղագործական ակտիվ նյութերի աշխարհում խոշորագույն մատակարարն է։ Չինաստանը հիմնական բաղադրիչներն է մատակարարում ամբողջ աշխարհի դեղորայք արտադրողներին։ Հստակեցվում է, որ Ամերիկան հանգստացած է իր զինվորականների առողջությամբ, որոնք չինական դեղամիջոցներ են օգտագործում։ Այն միջադեպից հետո, երբ միլիոնավոր ամերիկացիներ սրտի համար նախատեսված փչացած դեղահաբեր էին օգտագործել, ընդգծվում է, որ դեղամիջոցներում չինական բաղադրիչների անվտանգության և արդյունավետության վերաբերյալ մտահոգությունները միայն աճում են Ամերիկայի և Չինաստանի միջև առևտրային պատերազմի սաստկացման պատճառով։ Թուրքիան և Միացյալ Նահանգները համաձայնություն են ձեռք բերել Սիրիայի հյուսիսային շրջաններում անվտանգության գոտի ստեղծելու վերաբերյալ, հայտնում է Անադոլու գործակալությունը, վկայակոչելով թուրքական ռազմական գերատեսչության տարածած հաղորդագրությունը։ Գործակալությունը պնդում է, որ թուրք և ամերիկյան զինված ուժերը համատեղ կենտրոն կստեղծեն այս գոտում կողմերի գործողությունները համակարգելու համար։ Նման կենտրոնի ստեղծումը Թուրքիայում պետք է լինի առաջին քայլը նման գոտի ստեղծելու համար, նշում է գործակալությունը։ Մասնավորապես, անվտանգության գոտին, որը գտնվում է Սիրիայի տարածքի 30-ից 40 կիլոմետր խորության վրա, Անկարայի կողմից հայտարարվել է որպես խաղաղ միջանցք սիրիացի փախստականների համար։ Հաղորդվում է նաև, որ ըստ թուրքական կողմի գոտին պետք է մաքրվի քրդական ռազմական ազմավորումներից։ Թրամփը քննադատել է Դաշնային Պահոստայինին։ Նախագահ Դոնալդ Թրամփը մտահոգված չէ Չինաստան արժութային մանիպուլյատորների շարքին դասելու վերաբերյալ ֆինանսների նախարարության որոշումից հետո շուկաների արձագանքից։ Համապատասխան հայտարարությունը Թրամփն արել է Օհայո մեկնելուց առաջ։ Մեկնաբանելով ֆինանսական գերատեսչության որոշումը, նաև չինական ներմուծման դեմ լրացուցիչ մակսատուրքեր ներդնելու հանգամանքը, Թրամփն ասել է. «Մեր երկիրը ակնառու արդյունքներ է ցուցաբերում, ինչը չես կարող ասել Չինաստանի մասին, եթե նայում ենք առևտրի իրավիճակին, ինչ որ մեկը պարտավոր է դա անել Չինաստանի հետ, քանի որ նրանք տարեկան միլիարդավոր դոլարներ են խլում Միացյալ Նահանգներից. Պետք էր պահել մեր դիրքորոշումը, ուստի կարծում եմ մեր երկրի գործերը լավ են գնում»։ Միաժամանակ Դոնալդ Թրամփը Դաշնային Պահոստային համակարգը Ամերիկայի խնդիր է անվանել։ Նա նկատել է, որ ոչ թե Չինաստանը, այլ Դաշնային Պահոստայինն են խնդիրները հարուցում երկրի տնտեսության համար։ Նախագահն ասել է, որ կարգավորիչ մարմինը պետք է իջեցնի դոկոսադրույքները արագ ու ուժգին, որ Ամերիկան մրցունակ լինի աշխարհում։ Եվս 3 կենտրոնական բանկեր նվազեցնում են դրույքները։ «Մեր խնդիրը Չինաստանի մեջ չէ, մենք ուժեղ ենք, քան երբևէ»։ Փողերն Ամերիկա են ներմուծվում, այնինչ Չինաստանը այլ երկրներից հազարավոր ընկերություններ է կորցնում, իսկ նրանց արժույթը տխուր վիճակում է։ «Մեր խնդիրը Դաշնային Պահոստային համակարգն է»,  ասել է Թրամփը։ Թրամփի կարծիքով Դաշնային Պահոստային համակարգը չափազանց հպարտ է, որպեսզի հասկանա իր սխալը, գործողությունների իրավացիության հետ կապված։ Նրանք պետք է ավելի ուժգին և արագ նվազեցնեն դրույքը և հենց հիմա դադարեցնեն իրենց անհեթեթ քանակական կոշտացման քաղաքականությունը», ավելել է նա։ Նշենք, որ համակարգը բազմիցս է արժանացել Թրամփի քննադատությանը,
Օրեր առաջ նամակարգը փոքրինչ նվազեցրեց տոկոսադրույքը, ինչը սակայն ըստ նախագահի բավարար չէ։ Amnesty International իրավապաշտպան կազմակերպությունը նախազգուշացում է հրապարակել Ամերիկա այցելել պատրաստվողների համար, կոչ անելով երկրում առավելագույն զգուշություն պահպանել հրազենի հաճախակի կիրառման դեպքերի պատճառով։ Միացյալ Նահանգների նկատմամբ կիրառելի ճանապարհորդներին ուղված Amnesty International-ի հանձնարարականները ամբողջ աշխարհում մարդկանց կոչ են անում զգուշություն դրսևորել և Ամերիկայում ուղևորությունների ժամանակ գործողությունների ծրագիրը ունենալ արտակարգ իրավիճակների դեպքերի համար։ Այս հանձնարարականները հրապարակվել են երկրում հրազենի կիրառման բռնության բարձր մակարդակի պահպանման լույսի ներքո, ասված է փաստաթղթում։ Իրավապաշտպանները մասնավորապես խորհուրդ են տալիս խուսափել մարդկանց կուտակման վայրերից, հատկապես մշակութային միջոցառումներից, տաճարներից, դպրոցներից և առևտրի կենտրոններից։ Խորհուրդ է տրվում նաև անչափ ուշադիր լինել տեղական բարերում, ակումբներում և խաղատներում։ Ամերիկայի Boy Scout-ներ շարժման դեմ դատական հայց են ներկայացրել 80 տարվա ընթացքում սեռական ոտնձգությունների մեջ մեղադրելով։ 2019-ին իրավաբանները սկսել են նոր ապացույցներ հավաքել և ևս 350 մանկապիղծների հայտնաբերել, որոնք հանցանք են գործել գրեթե բոլոր նահանգներում։ Ակնհայտ է, որ պատասխանողները Boy Scout-ների շարժումը շարունակում է թաքցնել ճշմարտությունը իր կազմակերպություններում մանկապղծության այդ ալիքի ծավալների մասին, քանի որ նոր զոհերի ճնշող մեծամասնությունը շարունակում է մեղադրանքներ առաջադրել մանկապիղծների կողմից բռնության հետ կապված, որոնց Ամերիկայի Boy Scout-ները դեռ չեն ներառել իրենց շարքերում, ասվում է հայցում։ Հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանը և երգչուհի Ռիհանան լաբիինգ են արել 16 տարեկանում սեռական ստրկության վաճառված և իր հաճախորդին սպանած Սինթոյա Բրաունի ազատ արձակման համար։ Սինթոյային սպանության համար ցմա ազատազրկման էր դատապարտել, սակայն ամերիկացի աստղերի շնորհիվ նրան ազատ են արձակել 15 տարվա բանդարկությունից հետո։ Բրաունը ազատազրկվել էր 2006 թվականին։ Թենեսի նահանգում անշարժ գույքի 43-ամյա գործակալ Ջանի Ալենի սպանության համար։ Կնիշների եզրակացության համաձայն Սինթոյան կրակել էր Ալենի ծոծրակին, երբ վերջինս ցանկացել էր նրա հետ փողի դիմաց սեքսով զբաղվել։ Ինքը Բրաունը ցուցմունք տալիս պատմել է, որ մարմնավաճառությամբ իրեն ստիպել է զբաղվել կտրված կոկորդ մականունով սուտենյորը։ Աղջկա փաստաբանները հայտնել են, որ Բրաունը հոգեպես անհավասարակշիռ վիճակում է, քանի որ նրա մայրը մինչ նրա ծնունդը ալկոհոլից կախվածություն է ունեցել, և միայն հունվարին Թենեսիի նահանգապետ Բիլ Հազլամը ներողամտություն է ցուցաբերել աստղերի լաբիինգից հետո։ Խոշորագույն արշավ միգրանտների դեմ։ Միացյալ Նահանգներում ներգաղթային ծառայությունները չորեքշաբթի ձերբակալել են 680 մարդու երկրի հարավում Միսիսիպի նահանգում միգրացիոն օրենսդրությունը խախտելու համար։ Ստուգայցերը խոշորագույնն են դարձել 2008-ից հետո, երբ Ջորջ Բուշ կրտսերի հրամանով գործողությունը իրականացվել էր Այովա նահանգում։ Միսիսիպիում բոլոր ձերբակալվածները Լատինական Ամերիկայից են և աշխատել են սննդի գործարաններում։ Գործողություններ իրականացվել են նահանգի 6 խոշոր քաղաքներում։ Սպասվում է, որ զանգվածային ակցիան մեծ հարված կհասցնի առանձին ընկերություններին և նահանգի տնտեսությանը։ Ըստ ներգաղթի և մաքսային ոստիկանության պաշտոնական ներկայացուցիչ Բրայան Քաքսի, խուզարկության կարգադրագրեր են տրվել 7 խոշոր գործարանների համար՝ ներառյալ Cook Foods և Pico Foods-ի։ Ավելի վաղ ներքին անվտանգության նախարարությունը Պենտագոնին դիմել է լրացուցիչ 1000 զինծառայողներ Ամերիկայի և Մեքսիկայի սահմանին տեղակայելու հարցով։ Գործակալությունը նշում է, որ ստուգայցերը տեղի են ունեցել Էլ Պասո նահանգ Դոնալդ Թրամփի այցից մի քանի ժամ առաջ, որտեղ օգոստոսի 3-ին 21-ամյա տղամարդը կրակ էր բացել Cielo Vista առևտրի կենտրոնի Walmart խանութում, զոհվել էր 22 մարդ, այդ թվում 8 մեքսիկացի, ավելի քան 20 այցելուներ վնասվածքներ էին ստացել, ոստիկանությունը ձերբակալել էր հարձակվողին։ <Sess->
Դաշնային 17 իրավապահ մարմիններ 1 տարի տևած հետաքննություն են ավարտել Սան Ֆրանցիսկոյի վատահամբավ տարածքում թմրանյութերի շրջանառության համակարգը ոչնչացնելու ուղղությամբ։ Դատախազ Դեյվիդ Անդերսոնի փոխանցմամբ թմրավաճառներին ձերբակալել են Tenderloin շրջանում, իսկ առաջիկայում գործողություններ են իրականացվելու ևս 5 տասնյակ թաղամասերում, որոնք տարապում են աղքատությունից և թմրանյութերի չափից դուրս տարածումից։ Թմրանյութերը առավելապես տարածվում են անոթևանների և աղքատների շրջանում, իսկ 2014 թվականից հետո դրանց տարածումը ավելացել է։ Ըստ դատախազի, թմրանյութերի տարածումը լուրջ վտանգ է ներկայացնում երեխաների և տարեցների հոցելի խմբերի համար, ուստի իրենք չեն հապաղելու իրենց պայքարում։ Վարորդը մահացել է, երբ նրա մեքենան բախվել է ծաղկի խանութին։ Արկերիայի ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել գիշերը ժամը 3:15 սահմաններում։ Միջադեպի հետևանքով այլ մեքենաներ չեն տուժել։ Դեպքի վայր եկած ոստիկանները արձանագրել են վարորդի մահը։ Ընթանում է հետաքննություն, այլ մանրամասներ վթարի վերաբերյալ չեն հաղորդվում։ Սարսափելի գիշեր Garden Grove-ում։ Սարսափի գիշեր Կալիֆոռնիա նահանգի Garden Grove քաղաքում 4 մարդ զոհվել է, եւս 2-ը լուրջ վնասվածքներ են ստացել Orange County-ում 1 օրվա ընթացքում տեղի ունեցած զանգվածային զինված հարձակումների հետևանքով։ Ոստիկանությունը հաջողվել է ձերբակալել հարձակվողին։ Garden Grove-ի ոստիկանության ներկայացուցիչ Carol Whitney-ի փոխանցմամբ բոլոր հարձակումները իրականացրել են նույն անձը 33-ամյա մի տեղաբնակ։ Չարագործը նախ փորձել է կողոպտել տեղի փռերից մեկը, վերադառնալով իր բնակության վայրը դանակով հարձակվել է 2 տղամարդկանց վրա։ Նրանցից մեկը մահացել է տեղում, երկրորդը հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին։ Այնուհետ չարագործը հարձակվել է տեղի 2 գրասենյակների վրա։ Նա ծանր վիրավորել է մի կնոջ, վիրավորել լցակայանում աշխատող տղամարդուն։ Վերջինիս ծայրահեղ ծանր վիճակում դեմքի կտրվածքներով տեղափոխել են հիվանդանոց։ Չարագործը ուղևորվել է հարևանությամբ գտնվող Սանտա Անա սպանել մի տղամարդու ռեստորանի կայանատեղում։ Ընդհանուր առմամբ հարձակման են ենթարկվել 6 օբյեկտներ, այդ թվում Chevron լցակայանը, Subway խորտկարանը և 7-Eleven խանութը։ Երբ ոստիկանները հասել են նրան, չարագործը առանց դիմադրության հանձնվել է։ Իրավապանները նախ պարզել են նրա մեքենան, ապա հետապնդել և ձերբակալել։ Այդ պահին նա փորձում էր կողոպտել մի սուպերմարկետ և վիրավորել էր պահակին։ Վերջինին ևս տեղափոխել են հիվանդանոց։ Բժիշկներին հաջողվել է փրկել տղամարդու կյանքը։ Բռնության բոլոր այդ ակտերը պատահական են եղել։ Կասկածյալը որևէ կապ չի ունեցել տուժածների հետ, ասել է Carol Whitney-ն։ Հանցագործության դրդապատճառները դեռ հայտնի չեն, ընդանում է քննություն։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք օրվա միջազգային նորություններին։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեռք կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Գործարար Ծառուկյան խմբակցության նախկին պատգամավոր Շշի Մելո Մականվան Փայտնի Մելիք Մանուկյանի եղբայրը Ռոբերտ Մանուկյանը կալանավորվել է։ Ռոբերտ Մանուկյանը ձերբակալվել էր անցած շաբաթավերջին հանցակցություն արտարադատության իրականացմանը եւ քննությանը խոչընդոտելու կասկածանքով։ Օգոստոսի 2-ին Երևան-Սևան ավտոճանապարհին Արծվի արձանի մոտակայքում տեղի ունեցած պայթունի արդյունքում վնասվել էին Մելիք Մանուկյանին պատկանող Range Rover մակնիշի եւ նրան ուղեկցող Nissan Patrol տեսակի ավտոմեքենաները։ Պայթունից ժամեր անց Մելիք Մանուկյանի թիկնապահը նրա եղբոր ուղեկցությամբ առանց տեղում գործողություններ իրականացնող իրավապահների թույլտվության նստել էր իրեղեն ապացույց հանդիսացող Range Rover մեքենան եւ հեռացել ոստիկանների կողմից արգելափակված տարածքից։ Քնչական կոմիտեում քրեական գործ է հարուցվել իշխանության ներկայացի նկատմամբ բռնություն գործադրելու արտարադատության իրականացմանը եւ քննությանը խոչընդոտելու դեպքի արդիվ։ Ոստիկանության ծառայողները ամիսներ տևած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ Երևանի բնակիչներ 53 եւ 40-ամյա երկու տղամարդ Սևանում ապրող 27-ամյա մի երիտասարդի հետ կատարում են բնակարանային գողություններ։ Հիշյալ անձինք վերցվեցին քրեական հետախույզների օպերատիվ տեսադաշտ եւ բերման ենթարկվեցին ոստիկանություն։ Հարուցված քրեական գործի շրջանակներում խոզարկություններ կատարվեցին մի շարք հասցեներում։ Ոստիկանները հայտնաբերեցին տարբեր բնակարաններից գողացված իրերի մի մասը, որոնք արգրավվեցին հետագա գործողությունների համար։ Բացի իրեղեն ապացույցներից, իրավապահները հայտնաբերեցին նաև ապօրինի պահվող զենք զինամթերք։ Հրազեններից մեկը գողոն է, այն $3,000 է, ոսկյա զարդերի հետ գողացել են նախորդ տարվա ապրիլին Արտաշատի բնակարաններից մեկից։ Այս պահի քննությամբ հիմնավորվել է, որ նրանք կատարել են 10-ից ավելի բնակարանային գողություններ Երևանում եւ տարբեր մարզերում։ Քնչական կոմիտեի քննիչները ոստիկանության աշխատակիցների հետ համատեղ խուզարկություններ են կատարել արդի քրեակատարողական հիմնարկի տարբեր մասնաշենքերի թվով 6 խցերում։ Ըստ գլխավոր դատախազության, խուզարկության արդյունքում հայտնաբերվել եւ արգրավել են բազմաթիվ արգելված իրեր, մասնավորապես 4 բջջային հեռախոս, 5 լիցքավորիչ, 3 ականջակալ, 2 կրիչ, 1 հատ Wi-Fi ինտերնետ սարքավորում, ծերմնահատիկների նմանվող զանգված, 8 առանձին փաթեթներով դեղնավուն փոշենման զանգված, 4 ներարկիչ, 3 մկրատ, 1 ծակող գործիք, 1 մետաղական զողի կտոր։ Հուզարկությունները կատարվել են քրեակատարողական հիմնարկի պաշտոնատար անձանց կողմի ծառայության նկատմամբ համփույթ վերաբերմունք դրսևորելու եւ պարտականությունները չկատարելու դեպքերի արդիվ քննվող գործի շրջանակներում։ Հայաստանի կառավարությունը աջակցելու է մարտի 1-ի զոհերի ընտանիքներին։ Կառավարությունը այսօր նիստում ընդունեց 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևանում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցության դրամադրման վերաբերյալ նախագիծը։ Աջակցության դրամադրման համար դիմումը նախատեսված անձինք անձամբ կամ իրենց ներկայացի միջոցով կարող են ներկայացնել Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարություն։ Սույն որոշումը ուժի մեջ մտնելուց հետո 3 տարվա ընթացքում գործադրի նիստում զեկուցեց արտարադատության նախագահ Ռուստամ Բադասյանը։ Ամրագրվում է, որ ստացված բոլոր փաստաթղթերի համադրման եւ գնահատման արդյունքում պարզված հանգամանքների հաշվառմամբ լիազոր մարմինը կայացնում է հետեւյալ պատճառաբանված որոշումներից մեկը՝ բավարարել դիմումը եւ տրամադրել աջակցություն կամ մերժել դիմումը, կասեցնել դիմումի քննարկումը։ Նախարարը տեղեկացրեց մահացած անձի իրավահաջորդի կարգավիճակ ունեցող անձին կտրվի 30 միլիոն դրամ,
Առողջության ծանր վնաս հասցված անձին 15 միլիոն դրամ, միջին ծանրության վնաս հասցված անձին 5 միլիոն դրամ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որոշումը շատ կարևոր է, բայց շատ նրբություններ կան։ Ընդգծեց, որոշումը ոչ թե փոխհատուցման մասին է, այլ աջակցության։ Իսկ մարտի 1-ի զովասների հարազատներին եւ դժոխքերի փոխհատուցում տրամադրելու գումարի չափը վարչապետը գերադասում է, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը որոշի։ Փոխհատուցման հարցը, կարծում եմ, այլ հարթության հարց է եւ պետք է մի փոքր այլ ընթացակարգով որոշվի։ Չնայած նաեւ մեծ հաշվով զուտ պետական բյուջեի հնարավոր ծախսերի առումով նաեւ հնարավոր է, որ այս աջակցությունը հետագայում հաշվառվի այդ հնարավոր փոխհատուցման հաշվարկի տրամաբանության մեջ, նշեց Փաշինյանը։ Մարտի 1-ին զոհված Գոր Քլոյանի հայրը Սարգիս Քլոյանը հիշում է, նախորդ իշխանությունները իրենց անգամ չեն ցավակցել։ Նոր իշխանության նախաձեռնությունը Քլոյանը դրական է գնահատում, բայց նշում է, հարազատների համար ավելի կարևոր է մարտի 1-ի գործի ամբողջական բացահայտումը։ Հուսով ենք, որ սպանությունները կբացահայտվեն ամբողջովին, ասում է Սարգիս Քլոյանը։ Ղրնստանի իրավապահները այսօր երկրորդ գրոհն են ձեռնարկել նախկին նախագահ Ալմազբեկ Աթամբայևին ձերբակալել են։ Հատուկ ջոկատայինները կրկին շրջապատել են նախկին նախագահի Բիշկեկի մերձակայքում Քոյթաշ շավանում գտնվող առանձնատունը։ Ոստիկանությունը խլացուցիչ նռնակներ եւ արցունքաբեր գազ է կիրառել Աթամբայևի առանձնատան ուղղությամբ, որտեղ խմբել են նախկին նախագահի տասնյակ աջակիցներն ու համախոհները։ Երեք նույն վայրում իրավապահների գրոհն ավարտվել է ժանհաջողությամբ։ Աթամբայևի աջակիցները կրակ էին բացել, հատուկ ջոկատայիններից մեկը սպանվել էր, ավելի քան 5 տասնյակ մարդ վիրավորվել, իրավապահներից մի քանիսն էլ գերեվարվել։ Այսօր արդեն նախկին ու ներկայիս նախագահները միմյանց էին մեղադրել այդ արյունահեղության համար։ 2011-ից 17 թվականներին Ղրղստանի նախագահ Աթամբայևը մեղադրվում է 5 հոդվածներով, այդ թվում իշխանությունը չարաշահելու, ապօրինի հարստանալու և խոշոր կոռուպցիայի համար, նախկին նախագահ կտրականապես հերքում է այդ մեղադրանքները։ Գերմանիայի Համբուրգ քաղաքում մաքսավորները արգրավել են ավելի քան 350 միլիոն եվրո ընդհանուր գումարով 1.5 տոննա կոկաին։ Գերմանիայի մաքսային ծառայությունը հայտնել է, որ կոկաինի ևս մեկ խմբականակ հայտնաբերվել էր անցած շաբաթ Ռիո Գրանդե նավ բեռնված ծխախոտի տուփերով կոնտեյներում։ Նավն ուղևորվում էր Անտվերպեն։ Կոկայինի 1575 տուփերը թաքցված էին 64 մարզապայուսակների մեջ։ Մաքսավորները հայտնաբերվածի արժեքը գնահատել են մոտ 350 միլիոն եվրո։ Համբուրգի մաքսատունը ուրբաթ հայտարարել էր, որ անցյալ ամիս մոտ 1 միլիարդ եվրո արժեքով 4.5 տոննա կոկային էր արգրավել Ուրուգվայից ժամանած կոնտեյներում։ Հինգշաբթի գիշերը Շվեդիայի հարավում Լանդսկրունայի քաղաքապետարանի մոտ ուժեղ պայթուն է տեղի ունեցել։ Պայթունի ալիքի հետևանքով կոտրվել են մի շարք շենքերի ապակիները, դուժել է քաղաքապետարանի առջև տեղադրված քանդակը։ Դեպքի վայր են ժամանել պայթունի հարցերով տեխնիկներ, որոնք այն մանրակրկիտ զննել են։ Նրանց խոսքով դեռևս դժվար է ասել օգտագործված պայթուցիկի տեսակի մասին։ Ականատեսներից մեկի խոսքով պայթունը այնքան ուժեղ էր, որ տան հատակը ցնցվել է, ոչ ոք չի տուժել։ 2018 թվականի դեկտեմբերից Լանդսկրունայում տեղի է ունեցել 7 ուժեղ պայթուն, սակայն հինգշաբթի մամուլի ասուլիսի ժամանակ տեղական ոստիկանության ղեկավար Փաթրիկ Հեյբրանդը հավաստիացրել է, որ քաղաքում իրավիճակը հանրության համար վտանգավոր չէ։ Բրիտանացիները անձամբ Պուտինին են մեղադրում Սկրիպալների թունավորման հարցում։ Բրիտանական հատուկ ծառայությունների տվյալներով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ամենայն հավանականությամբ անձամբ է հավանություն տվել հայր և դուստր Սկրիպալների վրա հարձակմանը, սակայն ոստիկանությունը բավարար ապացույցներ չունի նրան պաշտոնական մեղադրանք առաջադրելու համար։ Այս մասին գրում է բրիտանական The Guardian բարբերականը։ Մենք ոստիկանության սպաներ ենք և մենք պետք է հիմնվենք ապացույցների վրա։ Բազմաթիվ ենթադրություններ են եղել այն մասին, թե ով է պատասխանատու, ով է հրաման տվել, և այդ ամենը հիմնված է Ռուսաստանի մասին փորձագետների գիտելիքների վրա։
Ես պետք է հիմնվեմ ապացույցների վրա, ասել է Scotland Yard-ի հակաաբեկչական գերդաշտության ղեկավարը։ Միևնույն ժամանակ նա նշել է, որ ոստիկանությունը պատրաստ է մեղադրանք առաջադրել հարձակման ենթադրյալ իրականացնողներ Ալեքսանդր Պետրովի և Ռուսլան Բաշիրովին, որոնց Լոնդոնը համարում է ռուսաստանյան հետախուզության աշխատակիցներ։ Սերգեյ Սկրիպալը և նրա դուստր Յուլիան Սոլսբրի քաղաքում թունավորվել էին 2018 թվականի մարտին։ Շաբաթներ շարունակ հիվանդանոցում բուժում ստանալուց հետո նրանք ապաքինվել են։ Բրիտանական իշխանությունները պարզել են, որ Սկրիպալները թունավորվել են ԽՍՀՄ-ում արտադրված նովիչոկ տեսակի նյութով։ Լոնդոնը պնդում է, որ նյութը Սկրիպալին սպանելու համար Բրիտանիային բերել գործակալները, որոնք սպանության պատվերը ստացել են Կրեմլից։ Ամերիկայում նավթի առևտրային պաշարները չհաշված ռազմավարական ռեզերվը էներգետիկայի նախարարության էներգետիկ վեգակատվության վարչության տվյալներով աճել է 2.4 միլիոն բարելով կամ 0.5%-ով և կազմում է 438.9 միլիոն բարել։ Ռոյթերսի հարցված վերլուծաբանները կանխատեսում էին պաշարների նվազում 2.85 միլիոն բարելով։ Ամերիկայում նավթի արդյունահանումը մեկ շաբաթում կազմել է 12.3 միլիոն բարել, որը նախորդ շաբաթվա համեմատ աճել է 100 000 բարելով։ Նավթի ռազմավարական պաշարների ծավալները չեն փոխվել։ Կանադայում գտել են ամերիկացի կասկածյալների դիերը։ Կանադայի ոստիկանությունը մեռած է հայտնաբերել երկու փախստական դեռահասների, որոնք հետախուզման մեջ էին գրեթե 3 շաբաթ. 19-ամյա Թամ Մակլաուդին և 18-ամյա Բրայր Շմեգելսկուն կասկածում էին 3 սպանությունների մեջ։ Ոստիկանությունը ենթադրում է, որ նրանք Ամերիկայի տարածքում սպանել էին 2 երիտասարդ զբոսաշրջիկների՝ ամերիկուհի Չինա Դիզին և ավստրալացի Լուկաս Ֆաուլերին, ապա Կանադայում Բրիտիշ Կոլումբիայում համալսարանի դասախոս Լենարդ Դիքին, Մենիտոբա Քաունթիում իրավապահները ավելի վաղ գտել էին այրված մեքենա, իսկ Նելսոն Յետիափին առաջ կանաչ, որոնք պատկանում էին փախստականներին։ Դա թույլ էր տվել նեղացնել որոնումների շրջանակը։ Մենիտոբայի ոստիկանության աշխատակից Ջեյն Մկլաչին ասում է, ոստիկանությունը գտել է 2 տղամարդկանց դիերը մի մղոն հեռուային վայրից, որտեղ գտել էին նրանց պատկանող իրերը։ Մեքենան էլ հայտնաբերվել էր դեպքի վայրից 5 մղոն հեռավորությամբ։ Մենք վստահ ենք, որ դիերը պատկանում են երկու կասկածյալներին, որոնք հետախուզվում էին Բրիտանական Կոլումբիայում սպանության համար։ Իրավապահները այժմ դատական փորձակնություն են իրականացնելու դիերի ինքնությունը ճշտելու համար։ Սկզնապես Մկլաուդին և Շմեգելսկուն անհետ կորած էին համարում, սակայն հետո սկսեցին կասկածել սպանության մեջ, որոնումներին հատուկ ծառայություններ և զինվորականներ են մասնակցել։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։